2018-ին եկել ենք, մենք առաջին գործերից մեկը, որ արել ենք, այդ պարտքը զրոյացրել ենք։ Այսօր ինքնաշխատ համակարգով ավելացված արժեքի վերադարձի համակարգը ինքը սենց բանի նման, ժամացույցի նման աշխատում է, ճիշտ եմ ասում։ Այն ժամանակ ով հույս կունենար, որ իր հələ մեկը համարձակվեր, համարձակվեր մտքով անցներ, որ այդ հին պարտքերը պետք է վերադարձվեր։ Այ հարկային տեռորը այդ ժամանակ կտենային։ Էլ չեմ ասում պաշտոնյաների այդ բլոտ կրվելուց հետո ինչ էր տեղի ունենում, ասենք հաջորդ օրը սպեցնազը մտնում էր բան։ Հիմի ո՞վ է հիշում է դրա մասին ընդհանրապես։ Ո՞վ է հիշում դրա մասին ընդհանրապես։ Ո՞վ է հիշում, ում կհավատացնես, չի եղել տենց բան ընդհանրապես, չի եղել։ Բանա, դա, բանա, միֆ է, չի եղել։ Համեցեք։ Չէ, կներեք, ոչ թե պաշտոնյային կրվելու, այլ կրելու համար։ Հա, էս կարևոր էր, ոչ թե, որովհետև ոչ թե պարտվելու, այլ հաղթելու համար բլոտով։ Դե ինչ դուխ ունես, որ բլոտով, ասենք, ենթադրենք, պետեկամուտների կոմիտեի նախարարին կամ ֆինանսների նախարարին բլոտով կրես, ձեռ ես առել դու ընդհանրապես։